Նախկին թիվ 1 զինվորական ավանում համատարած տիրող հակասանիտարական վիճակն անծանոթ դիտողին կարող է միայն զարմանք պատճառել, թե ինչու է այսպիսի վիճակ։ ԱՏՎ 12 հեռուստատեսություն դիմող բազմաթիվ բնակիչների բողոքների հիման վրա ներկայացնում ենք նախկին թիվ 1 զինավանի թաղամասերից ընդամենը մի քանի հատվածները։ Եթե նախկին տարիներին աղբի տարհանմանը խոչընդոտում էր մունիցիպալիտետում սանմակրման բեռնատարերի նվազ քանակը, այժմ այդ խնդիրը լուծված է։ Սանմակրման ծառայության աշխատակիցները կանոնավոր կերպով կատարում են աղբի տարհանման աշխատանքները եւ իրավամբ հարց է առաջանում, իսկ ինչու է այսպիսի վիճակ ստեղծվել։ Բոլոր շենքերն այստեղ 4 հարկանի են։ Հետաքրքրվող մարդիկ հաճախ կարող են ականատես լինել այնպիսի երևույթների, օրինակ ասենք 3-րդ կամ 4-րդ հարկերի պատշգամբներից ճաշի ավելցուկները, շինանյութի թափոնները կամ աղբով լեցուն ցելոֆանե պարկերը ուղիղ փողոց շպրտելու փաստին, կամ էլ ասենք ներքևում փողոցների ցանկացած մասում գարաժների դիմաց անփութորեն բայց գիտակցորեն շպրտելուն։ Այսպես անում են տարեց մարդիկ, կանայք, չափահասները, եւ փաստը մնում է փաստ, որ նախկին թիվ 1 զինվորական ավանում ընդհանուր մաքրությունը բնակիչների շատ քչերին է հետաքրքրում, եւ ցավով պետք է նշենք, որ երեխաների համար չկա հատուկ խաղահրապարակ, եւ փոքրիկներն իրենց մանկության քաղցր պահերը ապրելով 21-րդ տարում վայելում են կեղտի հակասանիտարական վիճակի մեջ։ Ստեղծված այս վիճակի համար բնակիչները միմյանց են մեղադրում, հին բնակիչները նորեկներին եւ վարձակալությամբ ապրողներին եւ հակառակը, եւ այսպես շարունակ։ Իսկ իրականությունն այլ է, որ հիմնախնդիրը լուրջ է, պահանջում է հիմնարար լուծում։ Ես այս խնդիրը ներկայացնեմ գենտեղ, որ ինձի հատկացած տարածքները մենակ ասֆալտապատ տարածքներն են։ Ես ասֆալտապատ տարածքներ իմ ուժս ներածին ավելի կռնամ, ասես որ լարիվ մաքրել եմ։ Հիմա որ ասենք տասորվա դրությամբ տերևը թափել է, մարդ ենթադրենք թե պիվան խմենք, բուտիլկան նետենք, ես այդ մարդուն հետ չեմ կռնապատի։ Այդ օրը համար մարդոց ես կսեմ, դե ինչի էսպես կենեք, մուսրը, ցելոֆանով, փերետնեկը, ծառին տակը, կսեմ, դե օրնա գուրնա մոտիկ է, ինչի գոհոտ կնես, կսեց սիրտս ծավի գա, լոր ձերքը ծավի գա, դարձի գուրնա նարի։ Շատ, եղել է այդպեսի մոմեններ, շատ սաղ ժողովրդնա իրենք գիտեն, ոչ թե մեն ջուրը, ամնիքը լավանգը, ջուրը վերեն վար կնետեն, կսեմ ինչի գենեք, ինչի, կսեմ ինչ ենք կանալիզացիան փչացել է։ Շները գիտեք ինչ կթափնեն, եթե մուսրը, քուքա, օրինակ, ծառին տակն է թրած, պատին տակն է թրած, ուռնային ա գահանեն, ուռնեն բոլոր, ես շատ անգամ փոցրեմ կը կրուշիկը բարձել դարել է։ Ես ասե մարդիկ կաշխատին կրուշիկը բառնա, տանակը, տանիկ։ Եթե մեր ղեկավարությունը միշտ հետաքրքրված է, միշտ, թե քաղաքը, թե կարադոքը, միշտ անգամ մաշինաները բդդինգը, մեզ միշտ անգամ նկատողություն կուտանում, մաքուր երեք, մաքուր աշխատեցեք, բայց ես չեմ կռնա կարադոքը, գալու հանել ես այսօր չեմ կռնա։ Մեծ խնդիր է կարադոքին ժողովրդին հետ աշխատելու համար, չիտեմ ինչ է, պետք որ աշխատենք մենք կարադոքին ժողովրդին հետ։ Ինչ ասեմ, ես օրինակ ասենք թե խանթին բոլորն է, խանթին դուրն է, ինձ չի հատկացած, ադիգիմ տարածքը չէ, ինձ տված է ասֆալտապատ տարածքը, որ ես մաքրեմ պիտի ասֆալտը, ասֆալտապատ տարածքը, կանավը, կանավնա ես այդ օրը մաքրեցի քիչ գմետև կաշեմ լիքը լցած, հիմա գուզես երեք մաքրել եմ, հիմա ես լիքը ցելոֆանով մուսեր եք կանավներում մեջ առանձնապես կագեբեին թարավ, արդեն կանավը փակված է, որ բնակիչներ իրենք մաքրեն, այդպես մի բնակիչ չէ, դես շապաթորիա կհայտարարված մե մարդըm չեր լավ բացարձակ, սաղ քաղաքը ոտքի է լավ, խո գիտեք սաղը դա, բայց կարադոքին մե հոգիմ չեր լավ, մե հոգիմ։ Նախկին թիվ 1 զինվորական ավանում համատարած տիրող հակասանիտարական վիճակի մասին ահալքալաքի մունիցիպալիտետի սանմակրման ծառայության գրասենյակի պետ Պարքև Յորդանյանը բնութագրեց, որ այս ամենի պատճառը բնակչության անտարբերությունն է։ Ականատես եղանք, շատ սարսափելի վիճակ է, աղբը աղբարներից շեները գահանեն, Սաղի սաղպը այն տերիտորիային մեջ կգտնի, որտեղ որ սեպականություն է, սա ես չգիտեմ, իրոք սեպականություն է չէ, բայց տաված է մարդկանց, մեզ ինչ որ նախատեսած է տենդերով մաքրվի գա, իսկ այս կողքերը ոչ մեկ ուշադրություն չի տարուցել, բնակիչների մասին է խոսքը, ուռնաներն են պրոբլեմները, իրանք կուզեն փակ ուռնաներ, նախ առաջինը փակ ուռնա մենք չունենք հիմի, երկրորդն է սիգա նույն ուռնան է, ինչ տարբերենք, փակվի է սիգա, բայց մինչև որ այսօր այս բաց ուռնաներով ենք աշխատի մաքուրը եղե ու հանգարցակի աղդոտվավ էլի, կարադոքը չէ,
Պրոստը մենք ենք ատուտ, ժողովուրդը ոչ մեկը մադը մադին չի զանի, ոչ մեկին հետաքրքիր չէ, կարադոք ես վիճակով առաջի անգամ ես տեսա այս խայտառակ վիճակը, մարդիկ ոչ մեկը չեն ուզե օգտակարել լին, մարդ չի ուզե մի հատ շիշ ընկածել լին, իրան ձերքով վերցնի աղբար գեղեցակը, որտև սա կամ մագարտակից, ես ոչ մեկին ոչ վիրավոր եմ գը, բայց մարդկանց մոտ չգահել այդ մագարտակը, եթե եկել ենք ապրին ես շենքերում մեջը, պիտի իրանք զգուշել լին, շենքի դեմը մաքրելը, չի նշանակում, որ ինքը հելել է հավաքարար կաշխատի, ոչ, ինքը իր շենքին դեմ մաքրել ու իր տունն է մաքրել։ Սա է պրոբլեմը, եթե ես չեմ ակրեմ, ոչ մենք էլ չեմ ակրեմ, հիմա տեված է մեզի, մենք մտնիմ պետի ես մարդկանց ուչասկաները, բայց ես գիտեմ, որ ես սեպականություն է ես տերիտորյաները, մենք տենդերով չունինք ես ուչասկաները մտնելու, ինչ որ մեզի հատկացածի ասվալ ճանավարները ակրելու, ապրելու, վերցնելու, մենք ակրենք։ Իսկ ինչու երկրում գործող օրենքը, որով նախատեսված է շրջակա միջավայրի ապականության համար, քաղաքացիներին վարչական տույժի կամ տուգանքի ենթարկել, ախալքալաքի մունիցիպալիտետում դեռևս չի գործում, գուցե և իրավաբանական մոտեցմամբ մարդիկ ընկալեն, որ չի կարելի ապականել շրջապատը, որովհետև դա բոլորի առողջությանն է վերաբերվում։ Դե գիտեք, ամսի 21-ին եղավ նոր ընտրությունները, հենց նոր ղեկավարը իրապաշտում ինչ են ստացած, շուտով կլինի ներկայացնենք իրան, ես հույսով եմ, որ իրանք կարգավորենք այս հարցը, կլինի այդ ծառայությունը, որը որ իրավունք ունի շտրաֆելու, տուգանելու մարդկանց, սպասենք երևի մոտիկ մյուս շաբաթվա մեջ սա պարզ լինի, անպայման է պետք, եթե մենք մեր ժողովրդի կարբանին կավանք, այս ժամանակ սաղել մաքուր կլինի, եթե չէ լի նույն վիճակն է, արդեն 7 տարի գիտեք նույն բանն է, խոսինք կմարդկանց ճիշտ է, մենք կեշտանք մաքրենք, բայց ինք էլի նույն իրա կեղտոտությունը կենի։